Այսօր կրկին փոստի վերադասավորման կենտրոնից կարողացել եմ ձեռք բերել 20 կորած ծանրոց ուղիղ $650. Ու որես ինչ վիդեո է այսօր մեզ սպասվում, դուք ուղղակի չեք պատկերացնի, այսօրվա ծանրոցները բոլորը տարբեր գների են, հիմա ձեզ մոտավոր կներկայացնեմ, օրինակ ես ամենամեծը արժի $300, որ ամենավերջում ենք բացելու, այս տուփերը հատ արժի $50, իսկ այս փոքր պատետները $10-ից $20 արժեն, առաջարկում սկզբի համար այս տուփերը դնենք մի կողմ, սկսենք այս պատետներից, այնուհետև վիդեոն ավելի թեժ դարձնելով կբացենք ավելի թանկարժեք տուփերը, գնացինք, սրանք դեռ դնենք այս կողմի վրա. Այս ինչ ծանրա, չեք պատկերացնի ոնց եմ սպասում վիդեոյի վերջին, որ բացենք սրանք, որովհետև մեկը մեկից ծանր ու ինչ-որ հետաքրքիր բաներ են տվում, առանց բացելու արդեն կարող եմ վստահ ուղղակի ասել, որ թույն բաներ են քանդրել, որովհետև տենց բան չի եղել, որ ես սենց վիդեո նկարեմ ու հետաքրքիր բաներ դուրս չգա սրանց միջից, ամենատխրեսնող փաստը այս վիդեոյի այն է, որ այս ծանրոցների տերերը մինչև այսօր սպասում են իրենց ծանրոցներին, բայց նրանք գաղափար չունեն, որ ես արդեն ձեռք եմ բերել սրանք փոստի վերադասավորման կենտրոնից ու բացելու եմ այսօր իրենց կորած ծանրոցները, քան շատ պատետներ այսօր ունենք, չգիտեմ որից սկսենք, բոլորի չափսերը տարբեր են, հաշերը տարբեր են, դե ինչ առաջարկում եմ առանց ավել պակաս խոսելու մի անգամից սկսենք, այսօր կրկին ինձ հետ այն լեգենդար դանակը, որով ուղիղ 3 տարի է ես բացվում ես անրոցները, ճամպլուկները կորած, դրա համար ես դանակը ես կոչում եմ լեգենդար դանակ, որը անբաժան է միշտ եղել իմ վիդեոներից, մի անգամից վերցնում ենք մեր այսօրվա առաջին պատետը, հենց այ անկել առաջինը ձեռքից տակ, դրա համար եկեք սայել բացենք առաջինը. Առաջին բանը, որը դուրս է գալի մեր փաթեթի միջից, դա այս iPhone-ի չխորն է, ինչպես տեսնում եք։ Ինձ թվում է օքեյ է, ոչ պլյուս ենք, ոչ մինուս։ Դնում ենք մի կողմ եւ արագ անցնում ենք առաջ։ Հաջորդ իրը վերցնում ենք։ Եկեք այս անգամ վերցնենք դեղին ինչ որ մի բան, բայց որը չգիտեմ ծա երևի։ Եվ ինչ է սա։ Մանկական ինչ-որ գթալներ է փոքր տարիքի երեխաների համար, դաժե տարիքային երեխաների համար չի գիրացա, 4 ամսական երեխաների համար, դնում ենք մի կողմ և անցնում ենք առաջ, հաջորդը վերցնենք, երևի էլի դեղին, բայց այս մեծ դեղիններից ենք վերցնենք, երևի հենց սա։ Ինչպես բոլորը գիտեն, սա կոչվում է pop-it, առաջարկում եմ այս մի ապրանքը մի հատ բացենք, ջոստիկի ֆորմայով ինչ-որ պոպիտներ է երկու հատ, ոչ այդքան հետաքրքիր ինչ-որ անկապ բան հանեցինք ես մի փաթեթից, բաց չէր, բայց լավ էլ չէր, գնում ենք մի կողմ և շարժվում ենք առաջ, հաջորդը եկեք վերցնենք, այս մեկը, մեքենայի համար նախատեսված հեռախոսը լիցքավորելու հարմարանք, ինչպես տեսնում եք, սա էլ ենք դնում մի կողմ և շարժվում ենք առաջ, չգիտեմ քի եմ սենց դժվար կողմնորոշում հաջորդը որը վերցնեմ, բայց երևի թե դեղին վերցնեմ, այս մեկը, ինչպես տեսնում եք եղում կտրելու մկրատ, եղում կտրելու ապարատ, անկապ էլի սկսել մոտը բացել, ասես որն ես խնդում, այս հենց Ռաֆոն են սկսում ենք վիդեո նկարել, ջերի կանոմա ու չենք կարում շարունակենք վիդեոն, Ռաֆո հանգիստ, ես խնդում արա, մի հատ է ասեմ, ահ խնդա, ուսաչկա, դա մի խոսքով հանեցինք եղում կտրելիք, ես էր խնդալու, հա? Չէ, էսի խնդալու չէ, դնում ենք մի կողմ և անցնում ենք առաջ, հաջորդը վերցնում ենք, այս մեկ առանց ավել պակաս մտացելու, և ինչ է սա, ինչպես տեսնում եք AirPods-ի չխոլ, այս մաներ մուներ բաների գները հատուկ չեմ ստուգում, որովհետև պարզ է, որ տենց ցածր գների բաները, դրա համար ուզում եմ արագ-արագ անցնենք առաջ, որպեսզի բացենք այս մեծ տուփերը, այնպես որ սա էլ ենք դնում մի կողմ և անցնում ենք առաջ, հաջորդը ցանկանում եմ վերցնել, ինչ-որ դեղին գույնի բան, երևի այս մեկը ինձ աչքով անում, եկեք տեսնենք ինչ է գտնվում սրա մեջ, օրո, ի՞նչ դա բացված, ես ինչ արեմ, այդ նորմալ բան չհանեցինք զգում է, չնայց ես փոքր պատետների միջից ես ավել բան չէի սպասում, որովհետև միշտ էլ ես փոքր բաների միջից մոտավորապես սենց բաները դուրս եկել, վրան նկարված է շուն, շան խաղալիքը ինչպես տեսնում եք, դնում ենք մի կողմ և շարժվում առաջ, վերցնում ենք հաջորդը այս մեկը, քեզ չեն ասել դանակի մեջ արում կա, ինձ ասել են քարի մեջ արում կա, բայց դանակի մեջ չեն ասել, չէ դանակի մեջ է կա, կնցրեմ մի հատ ստեղն է, կրկին ականջակալի չխոլ, սա երկրորդ ականջակալի չխոլն է ինչպես տեսնում եք, բայց ես մեկը հետաքրքիր տեսք ունի շատ, ավոկադոյի տեսք ունի, ինձ թվում է այս մեկը տենց ավելի թանկարժեք կլինի, հաջորդը եկեք վերցնենք, այս մեջներից տարօրինակ թվացող, ինչպես տեսնում եք այս մեկը բոլորից տարբերվում է, սենց քառակուսի տեսք ունի, եկեք սա փորձենք բացել, տեսնենք այս սրա մեջ ինչ է, այս մեկը ամենասկզբից ինձ հետաքրքիր էր, որովհետև տեսքով տարբերվել է բոլորից, արդեն հետաքրքիր է, ինչ որ Միկի Մաուս եմ տեսնում, զեց, վրան գրած է Disney, 1, 2, 3,
Ես ինչ է, առաջին հայացքից սենց բան է, եկեք հանենք։ Հատ խնդրում եմ ստեղ նայեք Միկի Մաուսով տրուսիկ։ Այսօր մեր հանած ամենաօրիգինալ բանը դեռևս Disney-ի արտադրանք։ Ահա որ հետաքրքիր ու կրեատիվ էր ինչ խոսք։ Դնում ենք մի կողմ եւ շարժվենք առաջ։ Ինչպես տեսնում եք, իմ արջև մնաց ուղիղ 4 հատ հետ, այս 4-ից բրծնում ենք եւ անցնենք դուփեի։ Այ հիմա իսկապես բարդ է, 4-ից որ մեկը բացեմ։ Երևի թե այս դեղիններից մեկը ընտրեմ, մեկը փոքր է, մեկը միջին, մեկը մեծ։ Այս միջինը կբացենք միասին։ Ծանրեր is making for you to have. Իսկ ո՞ւմ էր բացածներից ամենածանրերը դեռևս այս մեկն է։ Եկեք մի անգամից բացենք։ Կներ 3000 անգամ։ Ինչպես տեսնում եք, փոքր ինչ որ ցած գնդակներ, լավ է ծանրը։ Դեմ զկրտում ասենք, կներեք։ Եթե ներում եք, կոմենտներում բլուզներ դրեք։ Փոքր ցած ավես գնդակները, ուտես լավ է քաշվում։ Սրանք էլ դնում ենք մի կողմ եւ բացենք հաջորդ փաթեթը։ Եսակ ասեք, այս կարոն խփնվեց, այս ճղած տոպրակները քի էլի բերես լցրես կարավաթի վրա։ Հիմա ասեմ, քի բերեցի։ Այժմ ես նկարում եմ Instagram-ի story, որովհետեւ իմ Instagram-ի հետեւորդները միշտ ամենաառաջինն են իմանում, թե ինչ է իրաց սպասվում։ Ինչպես հասկանում եք, ես ծանրոցներից ես կրկին նկարում եմ YouTube-յան վիդեո, գնել եմ կորած ծանրոցներ կրկին, ու մեծ մասը արդեն բացել եմ, ինչպես տեսնում եք։ Այս story-ով ցանկանում եմ ասել, որ վաղը, այսինքն շաբաթ օրը սպասեք իմ նոր YouTube-յան վիդեոին հրաշալի լինելու ձեր սիրած ֆորմատն է։ Ինչպես տեսաք, ես նոր նկարեցի story եւ տեղադրեցի Instagram-ում, այնպես որ գնա հետեւին Instagram-ից, այնտեղ դու առաջինը կիմանաս, թե ինչ հա քեզ սպասում։ Սպասում եմ քեզ այնտեղ։ Screen protector։ Հեռախոսի էկրանի ապակի ա, ոնց հասկանում եմ, եկեք բացենք։ Ճիշտ հասկացա, հեռախոսի էկրանի ապակի։ Շարժվում ենք առաջ։ Հաջորդ եկեք փորձենք sense շոշափենք, ըստ դրա հասկանանք, որն եմ ուզում բացեմ։ Օրինակ ինչ թեթև այս մեկը։ Եկեք առաջինը թեթևը բացենք։ Չգիտեմ, աղջիկներ, դուք սրան ինչ եք ասում, ունքի համար ինչ որ բանա, ունքը սանրելու կամ ունքը քսելու, չգիտեմ։ Դնում ենք սայլ մի կողմ եւ բացում ենք մեր վերջին փաթեթը եւ անցնենք դուփերին, գնացինք։ 1 2 3 Ես հասկացա, թե սա ինչա, ուրեմն ես մի հատ ապարատա, իդեպ սրա մասին ես շատ եմ լսել, սենց միացնում ես, դեմքիդ է սկսում, սենց ինքը փոշեկուլի պես հատկություն ունի, օդ է քաշում, դեմքի դուս տվածները ինքը հանում է, սա շատ պետական բան է, ինձ թվում է սա ես օգտագործեմ, ես մեկ ինձ թվում է լավ թանկարժի եւ հաստատ ես մի փաթեթից լավ պլյուս եմ, դե ինչ դնում ենք սա մի կողմ եւ մի անգամից մեծ ոգևորվածությամբ անցնում ենք առաջ, որպեսզի բացենք մեր այսօրվա մեծ եւ թանկարժեք ծանրոցները, գնացեք, վերում ենք դուփերը այս կողմ, սրանք թանկարժ նա զգուշապետ վարվել սրանց հետ, այս մեծը դեռ չեմ վերցնում, վերցնում ենք մեր դանակը։ Որոշ չի ծանր էս փուճուրը, չգիտեմ էլ որից սկսեմ անկեղծ ասած։ Այս մեծը մի քիչ թեթև է, սա մի քիչ ծանրոտ է, երևի թեթևից սկսենք։ Սա դնում ենք այս բայ մի կողմ եւ բացում ենք մեր $50 արժողությամբ թուփը առաջին։ Ուրեմն մինչ այս թուփը բացելը ցանկանում եմ ասել, որ մեզ մնացել է ընդհանրը ուշադրություն 7000 հոգի, որպեսզի ասենք 300000 բաժանորդի։ Պատկերացնում եք դա գոնե ինչ թիվ է, 300000, էլ մեզ ոնց է հնչում։ Ոնց որ 3 դիներ որ ատեցինք 100000-ը եւ այսօր մենք արդեն հասնում ենք 300000, այնպես որ անխնա փոքրացրեք վիդեոն եւ սեղմեք բաժանորդագրվելու նշանին, լրիվ անվճարա դա եւ կարող եք ընդհանրը սեղմելով այդ նշանին հետեւել իմալիքին եւ այլևս բաշի թողնել հետագա ավելի հետաքրքիր վիդեոները եւ դրանով մոտիվացնել ինձ, որպեսզի հետագա վիդեոները լինեն ավելի հետաքրքիր։ Դե ինչ, անցանք մեր առաջին տուփը բացելուն, գնացինք։ Ինչ է սա? Արա, ես հասկացա, թե ինչ է սա։ Ինչպես տեսնում եք, նկարից գոլորշիով արթուկ է։ Եկեք բացենք եւ ուսումնասիրենք մի հատ միասին։ Խնդրեմ, այսպեսի տեսք ունի։ Սա իրականում արթուկ է, ուղղակի շորը ասենց օդում պահած։ Կարող ես այս ասենց գոլորշիով մի հատ անցկացնել վրայով ու շորը արթուկի շատ հարմար բան է, ինքը ասենց փոքր կոմպակտ, հաստատ ես սա կօգտագործեմ։ Այժմ առաջարկում եմ մի հատ ստուգենք սրագինը եւ տեսնենք արդյոք սա արժի $50 թե ոչ։ Ինչպես տեսնում եք, արժի $30, բայց ես այս տուփին տվել եմ $50։ Ինչպես հասկացա, $20 մինուս, բայց ոչինչ չենք ուսահատվում, դեռ արժում ունենք ուղիղ 4 տուփ, որը միասին բացել ենք ու ուսով եմ մեր բախտը գբերի։ Անցնում ենք առաջ, այս 3 տուփից առաջարկում եմ վերցնենք այս փոքրը, որը իդեպ շատ ծանր է։ Բացենք, տեսնենք այս հրամը ինչ է գտնվում ու արդյոք այս մի տուփից եմ ենք մինուս գնում, թե նորմալ գնի բան ենք անում, գնացինք։ Այս մի տուփից հանեցինք, կրայք թե ինչ է սա,
չգիտեմ, չեք կարա ինձ թվումա կռահեք, բայց ես ռահում եմ արդեն։ Սա փոքր դինամիկա, ինչպես տեսնում եք, եկեք հանենք։ Տեսքը իրականում ահավոր սիրուն է, ու ոնց հասկանում եմ, լույսով ինչ որ դինամիկա, եկեք բացենք, փորձենք կպցնել մեր հեռախոսին եւ ինչ որ երկ լսել սրանով, եւս դրա հասկանանք որակով բանա դուրս եկել ու մեր բախտը բերես թե ոչ։ Խնդրեմ, տեսքն այսպիսին է, ահավոր ցենք թանկարժեք տեսք ունի իրականում, եկեք միացնենք հետևից իր դինամիկներն է, դիմացից այսպիսի դիզայն ունի։ Գնում ենք իմ վերջին երգը։ Ինչ լավն է։ Լույսը այսպես փոստում է, ասեմ որ սիրես ես կգնամ, ստենայ խոսքով հրաշալի էր, ինձ թվում է այսօրվա հանած ամենալավ բանն էր այս դինամիկը։ Լույսերի դες շատ տարբեր հավես ռեժիմներ ունի։ Գիտեմ, ահոր դուրս եկավ, ձայնը լավն էր, տեսքը լավն էր, որակը ընդդիր էր, երգները ընդդիր։ Եթե չեք լսել ին վերջին երգը, ապա լինքը թողնում եմ վիդեոյի ներքևում, գնացեք լսեք, մի հատ էլ ձեր կողմից լայք ու կոմենտ արեք, հաստատ ահավոր շատ եք հավանելու շշուկովը։ Իսկ այժմ եկեք տեսնենք, թե ինչ արժի այս դինամիկը։ Խնդրեմ, մոտավորապես արժի $47, իսկ ես այս փաթեթին տվել եմ $50, այսինքն ամեն ինչ նորմալ է, 0 եմ կանգնել կարելի է ասել, ու ես իսկապես շատ գոհ եմ այս դինամիկից, ահավոր սիրուն է, ու սենյակում էլ շատ սիրուն կնայի, որ ես դնեմ։ Դե ինչ, անցնում ենք առաջ եւ բացենք այս երկու փաթեթներից մեկը։ Այս երկու տուփերից այս մեկը ծանր է, այս մեկը մի փոքր թեթև սրանից, բայց չափսերով, ինչպես տեսնում եք, այս մեկը ավելի մեծ է։ Առաջարկում եմ փոքրը բացենք, որը ծանրն է մեջներից։ Ես վկայում եմ, որ այս երկուսից մեկի մեջ շատ լավ բան ալինի։ Որո միասո։ Մյատ խնդրում եմ ստեղ նայեք, միկրոֆոն եւ միկրոֆոնի միքսեր, ինչպես տեսնում եք, օրո, սա այսօրվա լավագույն բանն էր, որը կարող էինք անել, ինձ թվում է։ Ստուփին $50 եմ տվել, բայց ուղղակի վստահ եմ, որ այս միկրոֆոնն ու միքսերը իրար հետ ահավոր թանկարժեն։ Մոտիկից հյուստա միքսերը այսպեսի տեսք ունի, ինչպես տեսնում եք։ Էս էլ մեր միկրոֆոնն է իր ստենդով, ոնց հասկանում եմ։ Չգիտեմ, եթե YouTube-ով որոշեմ սթրիմեր անել, ինձ թվում է սրանք ինձ կօգնեն։ Իդեպ սա շատ կարևոր է եւ շատ-շատ եմ մտածել այս ուղությամբ։ Արդյոք ցանկանում եք, որ YouTube-ով մտնեմ ուղիղ եթեր եւ անեմ հետեր հիվ սթրիմեր։ Եթե ցանկացողները շատ են, ապա խնդրում եմ մեկնաբանությունների բաժնում ձեր կողմից դրեք պլյուս, եթե ցանկանում եք նոր ալիք բացեմ սթրիմերի եւ ուղիղ եթերներ անեմ YouTube-ով, դա ինձանից շատ ժամանակ է տանելու, բայց եթե ցանկացողները շատ լինեն, ապա ես դա կանեմ հանուն ձեզ, այնպես որ ակտիվությունը ցույց տվեք մեկնաբանությունների բաժնում։ Առաջարկում եմ միաց ուղիղ սրանց գինը հեռախոսով էս պահին։ Միքսեր, ինչպես տեսնում եք, արժի $36, այժմ եկեք տեսնենք ինչ արժի միկրոֆոնը։ Միկրոֆոններ արժի $22, այսինքն ամեն ինչ նորմալ է, ես պլյուսով դուրս եկա այս տուփից, եւ ինձ թվում է սա լավագույն բանն էր, որը դեռևս հանել ենք այսօր։ Անցնում ենք առաջ, բացում ենք այս տուփը, եւ սրանից հետո արդեն մնում է մի տուփ, որը ամենամեծն է, ամենաթանկարժեքն է իր գնով։ Արագ բացենք սա, որպեսզի անցնենք մեր այսօրվա ամենաթանկարժեք տուփին, որը արժի $300։ Ելես փափուկ բաներից հայտնված մեջը, եւ ինչպես տեսնում եք, աղջիկների համար նախատեսված մազերը խոճուճացնող, չգիտեմ սրան ոնց են ասում, եթե իհարկե չեմ սխալվում, եկեք տեսնենք, թե սա ինչ արժի։ Սա արժի մոտավորապես $65, ինչպես տեսնում եք, չգիտեմ, սա կնվիրեմ քուրիկիս կամ մամայիս, իսկ թվում է մեծ աճիկով կօգտագործեն։ Թե ինչ, անցնում ենք առաջ մեր այսօրվա ամենակարևոր դուփին, որին ամենասկզբից սպասել եմ, եկեք գնանք հենց այնտեղ բացենք։ Անկեղծածած ահավոր լարվում եմ, որովհետև այս դուփին տվել եմ $300, իսկապես բավականին թանկարժեք ծանրոց է, եւ ես ցանկացա, որ այս վիդեոյի ընթացքում գոնե մի հատ sense թանկարժեք ծանրոց բացեմ։ Ինչ այս ծանրոցը բացելը փոքրացնում ենք վիդեոն, հավաքում ենք այս վիդեոյի տակ 20000 լայք, որպեսզի դա ինձ մոտիվացնի։ Իսկապես այդ լայքերը շատ կարևոր են ինձ համար։ Դե ինչ գնացինք, միանգամից բացում ենք այս տուփը։ Որը ոնց եմ լարվում, չեք պատկերացնի։ Իսկապես ահավոր լարված պահ է այս պահին իմ համար։ Գնացինք 1, 2, 3. Դեռ չեմ նայում, թե ինչ կա ներսում, զուտ եկեք մի հատ բացենք, sense։ Կարաս կանգնես դու նկարես։ Էս ի՞նչ է ժողովուրդ։ Էս ի՞նչ է ռաֆ։ Դե ուտելիքներ եմ տեսնում, ոնց հասկանում ուտելիք պատրաստելու ինչ որ բան է, ու լիքը ինչ որ փափուկ բաներ է ստեղ լցրած։ Որ էս ի՞նչ է։ Արա տակելի բան է դա։ Լավ, հերթով, հերթով հիմա հանում ենք եւ տեսնենք։ Ոչ ծոներ օրը։ Չէ՞լ միկրոլակարին վարարան։ Ուտելիք պատրաստելու ինչ որ բան է, բավականին ծանր է, ու վստահ եմ, որ բավականին թանկարժի սա։ Եկեք միանգնենք սա մի կողմ, հեսա հերթով բացելու ենք։ Այստեղ էլի եմ բաներ տեսնում։
խոհանոցային բաներ ա, ոնց հասկանում եմ, ամենուկների համար ինչ-որ տենց ամաններ։ Օրա! Մի հատ խնդրում ստեղ նայեք։ Դուստրանից ուզում էր, չէ՞։ Ուզում է, հա, սենց մի հատ բլենդեր էի ուզում իրականում։ Ասենք լուրջ եմ ասում, ընտիր այս տուփը, $300 գումար եմ տվել։ Ու վստահ եմ ուղղակի, որ $300-ից ավել արժողության բաներ կա այս տուփի մեջ։ Ստեղ էլի եմ բան տեսնում։ Մի հատ խնդրում եմ ստեղ նայեք, ինչ кайֆ է։ Փոքր վաֆլի սարքելու ապարատ է, ինչպես տեսնում եք։ Իսկապես ես ուղղակի ապշած եմ այս տուփից։ Եկեք մի հատ բացենք համոզվելու համար, որ սրա մեջ իսկապես գտնվում է այդ ամեն ինչը։ Մեջ հաստատ շատ համով բաներ կարանք սարքենք։ Նկարենք մի հատ, որպեսզի գները տեսնենք։ $160-ից $170, ինչպես տեսնում եք։ Դա միայն սրա գինն է։ Դեռ բացի սրանից 3 հատ բաներ հանել ենք այս տուփի մեջից։ Այժմ եկեք ստուգենք այս բլենդերի գինը։ Ասենք դզես լուրջ եմ ասում, $120 արժի ես բլենդեր, ինչպես տեսնում եք։ Արդեն մենք ահավոր պլյուս ենք ես մեծ տուփից, դեռ 2 բաներ ունենք ստուգելու, աղամանները ինչ արժի։ Շատ խառը գներա ցույց տալիս, մոտավորապես տենց $30, եւ վերջինը ես վաֆլի պատրաստելու սարք է, եկեք տեսնենք ինչ արժի։ Ես արժի $12-ից $18 մոտավորապես, ինչպես տեսնում եք։ Հիմա եկեք այս 4 բաները գումարենք իրար, տեսնենք մենք պլյուս դուրս եկան ես տուփից թե ոչ։ Ես մեծը $170, սա $140, սա $30 եւ սա $18։ Արդյունքում դուրս եկավ $358, ինչպես տեսնում եք, բայց ես այս դուփին տվել եի $300։ Ինձ թվում է ահավոր հաջողված վիդեո էր։ Դե ինչ հուսով եմ վայելեցիք վիդեոն սկզբից ոչ վեր, եւ եթե դիտեցիք ոչ այստեղ, ապա մեկտաբանությունների բաժնում դիք քո կողմից 3 հատ պլյուս։ Չենք որանում բաժանորդագրվել արիքին սեղմելով վիդեոյի ներքևում գտնվող նշանի վրա։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել է այսքանը, լավ մնացեք, կհանդիպենք հուսով եմ շատ շուտով, ցտեսություն։